ԱՄՆ Չինաստան աշխարհակահական աշխատման շրջանակներում արյունալի պայքար է ընթանում աշխարհակահական ու տնտեսական ուղիների միջև, որտեղ Հայաստանը աշխարհակահական կարևորագույն կետերից մեկն է եւ որի համար ընթանում է պայքար Չինական ռուս-թուրքական թուրանական միջանցքի եւ ամերիկյան հնդեվրոպական հյուսիս հարավ ճանապարհային ծրագրի միջև, Հնդկաստանի եվրոպային կապող 3 երթուղներից մեկի, Իսրայելի երթուղին պայթեցնելուց հետո Սյունիքով անցնող երթուղին ավելի մեծ նշանակություն է ստանում, Թուրքիան, որը G20-ի գագաթնային ժողովից հետո, որտեղ հայտարարվել է իսրայելական երթուղի մասին հայտարարեց, որ նման աշխարհակահական ուղիներ չեն կարող տեղի ունենալ առանց Թուրքիայի մասնակցության, եւ որը շահագրգռված էր խարխլել Հնդկաստանից Իսրայելով երթը, վերջերս իր ղեկավարի շուրթերով հայտարարեց, որ Սիրիայում ՊԱԿԿ-ին դայման ուղղված ԱՄՆ գործունեությունը ծայրահեղ վտանգ է ներկայացնում Թուրքիայի ազգային անվտանգության համար։ Նրանք դա հայտարարեցին այն բանից հետո, երբ ԱՄՆ զինվորականները Սիրիայում փոցեցին թուրքական անօթաչու թաչող սարք, այն ընկալելով որպես պոտենցիալ սպառնալիք։ Հիշեցնեմ, որ մինչ այս Բայդենն ասել էր, որ Թուրքիայի գործողությունները Սիրիայում խաթարում են Դաշի դեմ պայքարը և վտանգում խաղաղ բնակիչներին։ Այս համատեքստում երեկ հայտնի դարձավ, որ օրեր առաջ Բլինքենը զգուշացրել է, որ ադրբեջանցիները առաջկա շաբաթներին կարող են հարձակվել Սյունիքի վրա։ Միևնույն ժամանակ Նիկոլ Փաշինը պատրաստում է թուրքերի և ռուսների հետ մասնակցել չինական 3+3 ձևաչափով հանդիպմանը և չի պատրաստվում փոխել ռուսամետ արտաքին քաղաքական վեկտորը։ Սյունիքում պատերազմ է սպասվում, Սյունիքի ինքնապաշտպանությանը և արևմուտքի այստեղ մտնելու զուգահեռ Երևանից պետք է վերածվեն թուրքական այս ռեժիմը և ստեղծեն ազգային ժամանակավոր կառավարություն։ Նիկոլի հեռացումը հայության ամենակարևոր խնդիրն է, կամ Փաշինյան, կամ Հայաստան։ Սամվել Ասլիկյան, ազգային ժողովրդավարական բևեռի անդամ։ Ողջույն Անդրեյ պետական Ռասիա 1 ամենաստորին խավի համար նախատեսված դաժանագին շոուն ստանձնեց ազգամիջյան պատերազմի հրաձիգի դերը։ Անդրեյ Մալախովը ներկայացրեց ադրբեջանական հինավուրց Բալաբան փողոցային գործիքը և հին ադրբեջանական մեղեդին «Սիրեցի Յարստարան»։ Խնդրին իր բլոգում անդրադարձավ ԱԺԲ համագիր, Ամերիկայում բնակվող և հաճախ ստապու տեղին մեկնաբանությամբ հանդես եկող բլոգեր Վարդան Հակոբյանը, 3 Կրեմլի գոպնիկը Խոսնակ Պեսկովը սպառնալիքներ տեղաց Հայաստանի և հայ ժողովրդի հասցեին, «Հայաստանը եղել է և կլինի մեր դաշնակիցը, մի երկիր, որի հետ մեզ միավորում է ընդհանուր պատմությունը և ընդհանուր ապագան, գոնե միայն այն պատճառով, որ այստեղ դեռ ավելի շատ հայեր են ապրում, քան բուն Հայաստանում, և կարևոր է, որ սա բոլորը հիշեն»։ Այսպիսով, Կրեմլը գոպնիկի Բիշկեկյան երեկվա հակայ հրահանգներով մեկնարկեց երկրում քաոս առաջացնելու ծրագիրը, նպատակը տանուն տված պատերազմից ռուսների ուշադրությունը շեղելն է, ինչպես կանխատեսել ենք, ծրագրի կորիզը հայերն են։ Քաղաքական մեկնաբան Պավել Դալեկյանը առաջադրել է հայկական գերխնդրի բանաձևը, եղբայր ռուս ժողովրդի հետ ձեռք-ձեռքի վերապրել Ռուսաստանը։ Ինչ վերաբերվում է Անդրեյ Մալախով անվան պտականքին, ապա նա ցապարական մի քանի գրոշով ծախեց իր կյանքը և ավարտելու այն ադրբեջանական Բալաբան փայտիկը բերանում, ուտ կողմով կալինկա մալինկա արտաբերելիս։ Ռուսաստանը չի դադարեցնում կապերը Երևանի հետ, երբ խոսությունը կշարունակվի, Հայաստանը մնում է Ռուսաստանի դաշնակիցը, ասել է Կրեմլի խոսնակ Պեսկովը, մեկնաբանելով Ղրղստանում ԱՊՀ ավագին Նիկոլ Փաշինյանի բացակայությանը։ Փաշինյանը դրա համար ունի իր պատճառները, և մենք հարգում ենք դա, սա չի նշանակում, որ մենք դադարեցնում ենք մեր շփումները, մենք շարունակում ենք մեր երկխոսությունը, Հայաստանը եղել է և կլինի մեր դաշնակիցը, մեր հարևանը, մի երկիր, որի հետ մեզ միավորում է ընդհանուր պատմությունը և ընդհանուր ապագան, որի միայն այն պատճառով, որ այստեղ դեռ ավելի շատ հայեր են ապրում, քան բուն Հայաստանում, և կարևոր է, որ սա բոլորը հիշեն, ասել է Պեսկովը։ Սա պարզապես պատնալիք չէ, որ Կրեմլից սկսել է պարբերաբար հնչել 2014-15 թվականներից, երբ ընդունվեց Կովկասից Ռուսաստանի հեռանալու և Հայաստանը վերացնելու ռազմավարությունը։ Հեռանալուց առաջ Հայաստան չպետք է մնա, սա ոչ միայն հայությանը իր բնորանի վերջին կտորից բնաջնջելու, այլ Եվրատը մի քանի միլիոնանոց հայությանը կոտորելու հանձնարարությունն է, իր դեմքով և ուղիղ մասնակցությամբ։ Հայաստանի անկախ պետականությունը և հոյց հայությունը գոյթունական սպառնալիք են ռուսական պետության և Թուրքիայի համար։ Ռուսական նացիզմի ու հայատեսության ակունքը դա է։ Մոսկվան մեկնարկել է իր ռազմավարության վերջին փուլի իրագործումը, Պուտին Փաշինյանն արյունալի թատրոնով, վերջինիս ընծայած ալիբիով, սխեման բացեցին հենց իրենք, Պուտինը Վալդայակումբում, Փաշինյանը հանրայինին տված հարցազրույցում։ Հայաստանը պետք է վերապրի Ռուսաստանի փլուզումը, հարկի լինելու կռվել ռուսի ու թուրքի դեմ, ռուսական զորքը պետք է հնապաղ հեռացվի Հայաստանից։ Նիկոլ Փաշինյանը գաղտնիք է բացահայտել Պուտինի հետ Սոչիում 2018 թվականի առաջին հանդիպման վերաբերյալ։ ՀՀԴ նախագահն ասաց. «Ես գիտեմ, որ շատ են այն խոսակցությունները, որ Ռուսաստանը միջամտում է տարբեր երկրների գործերին, դրանց սուվերենությանն անընդհատ նսեմացնում է»։ Ինքը վերաստատել է, որ անվերապահ հարգանք ունի Հայաստանի անկախության, սուվերենության և որոշումներ կայացնելու ազատության վրա։ «Մենք ըստ էության, մեր հարաբերությունները կառուցում ենք այդ առաջին խոսակցության ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունների վրա»։
Մենք ոչ մի բան չենք փոխում։ Մենք ոչ մի պարտավորություն չենք հրաժարվել կատարել։ Մի քանի օր առաջ Վալդայ ակումբի քննարկմանը Պուտինը հայտարարեց, թե Նիկոլ Փաշինյանը կանխամտածված չի անցնել Ղարաբաղը, թե Ադրբեջանի ամբողջականությունը ճանաչելու նրա հայտարարությունից հետո փոխվել է իրավիճակը։ Պուտինի պատասխան Արցախի նախկին ղեկավարների ճակատագրի մասին հարցին ասաց, թե նրանց Հայաստանում այնքան էլ չէին ուզում տեսնել։ Այսինքն, Նիկոլի Պանջովը ռուսական կողմը Արցախի ղեկավարներին հանձնել Բաքվին։ Սա Պուտինի երկրորդ խոստովանությունն է։ Առաջինը վերաբերվում էր Շուշին։ Պուտինը հայտարարել էր, թե հայկական կողմը չի դիմադրել Շուշում և անձնել է քաղաքը իր և Բաքվի ցեղակալքի գործարքի արդյունքում։ Որն է լինելու Պուտինի երրորդ խոստովանությունը։ Սոչիի խոսակցության ժամանակ ձեռբերված պայմանավորվածությունների և Փաշինյանի որոշումներ կայացնելու ազատության շրջանակում։ Այնինչի մասին հայտարարեց Փաշինյանը հանրային երեկվա հարցազրույցում, Հայաստանի ռուս-օսմանյան օկուպացիա, արտաքին վեկտորը չփոխելու և ռուսական ռազմական տեղակայումները պահպանելու հավաստիացումներով։ Արցախի ներկայիս իշխանանդեմադիր տանդեմի Երևանյան քաղաքական բուրեն մեկնարկի եւ այդ կապակցությամբ Փաշինյանի զայրույթի վերաբերել արտահոսքը ռուսապատական մամուլում պատական չէր։ Պուտին Փաշինյան պայմանավորվածությունների իրագործման համար ներքին ու արտաքին ալիբին թարմացնելու հրատապ կարիք կա։ Սրիկաների արյունալի թատրոնը շարունակվում է, եւ եթե չընդհատվի կտրուկ գործողությամբ, շարունակվել է մինչեւ վերջին հանդիսատես, այսինքն մինչեւ վերջին հայ հարավային Կովկասում։ Ադրբեջանը իր անկախության աշակագրի 2-րդ հոդվածի մեջ նշել է, որ իրը վաճորդն է 1918-20 թվականների Ադրբեջանի, իսկ այդ տարիներին անկլավներ գոյություն չեն ունեցել։ Հետևաբար Ադրբեջանը պետք է չվավերացված և կեղծ քարտեզներ ավակի և վերադարձնի նախկին ԽՍՀՄ ռազմական շտաբ, որի իրավաճորդը այժմ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունն է։ Արմենպրեսի հաղորդմամբ այս մասին Մեդիա Կենտրոնն արտակում կազմակերպված անկլավներ, ինչ են ասում քարտեզները խորագրով քննարկման ժամանակ ասած աշխարհագրագետ, քարտեզագետ քարտեզաբան Ռուբեն Գալիչյանը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը սրուցել է Ալիևի հետ, որի ժամանակ վերջինս նշել է 8 անգլավի մասին, որոնք ըստ նրա օկուպացված են Հայաստանի կողմից, դրանք պետք է ազատել։ Գալիչյանը ցույց տվեց 1926 թվականի ԽՍՀՄ քարտեզը, որը վավերացվել է ներքին գործերի նախարարության կողմից, և որում որևէ անգլավ թե Հայաստանի, թե Ադրբեջանի տարածքում գոյություն չունեցել։ Ավելին, այդ քարտեզում ամրագրված ԽՍՀՄ որոշ տարածքներ 1248 կիլոմետր մակերեսով հետագայում փոխանցվել են Ադրբեջանին։ Նույն քարտեզով Հայաստանին Լեռնային Ղարաբաղի բաժանելի միայն աղավնոր գետը, հետագայում Ադրբեջանին են փոխանցվել հարակից նորանոր տարածքներ։ Գալիչյանը ցույց տվեց նաև 1932 թվականի ԽՍՀՄ քարտեզը, որի համաձայն երկու երկրներում նույնպես անկլավներ չեն եղել։ Դրանք հայտ են եկել 1940 թվականի քարտեզում, երկուսը Տավուշում, մյուսն Արարատի մարզում, ինչպես նաև Արցվաշենն Ադրբեջանի կազմում, թեև այդ անկլավները գծագրվել են, սակայն դրանց վերաբերյալ որևէ փաստաթուղթ գոյություն չունի, այսինքն դրանց ամրագրումը ապացուցող իրավական հիմքեր չկա նաև մեր արխիվներում։ Չնայած այդ հանգամանքին, Ադրբեջանը 2014 թվականին հրապարակել է ատլաս, որում իր կազմի մեջ են ներառել Հայաստանի տարածքում գտնվող անկլավները, սակայն որևէ նշում արված չէ Արցվաշենի վերաբերյալ։ Ադրբեջանի ԱԳՆ-ն 2 տարի առաջ հայտարարեց, որ եթե Հայաստանը պնդում է, որ անկլավներն իր տարածքներն են, ապա պետք է պաշտոնական փաստաթուղթ ներկայացնի, բայց դա ըստ էության հակառակ մոտեցումն է, քանի որ տվյալ տարածքները Հայաստանի ներսում են, հետևաբար Հայաստանին են։ Իսկ եթե Ադրբեջանը որևէ ավակնություն ունի նշված տարածքների նկատմամբ, ապա հենց ինքը պետք է ներկայացնի իրավական հիմքեր, որոնք ըստ էության գոյություն չունեն։ Ի դեպ, մեր տարածքում գտնվող 3 անկլավների ընդհանուր մակերեսը կազմում է 45 քառակուսի կիլոմետր։ Միջտեղ միայն Արցվաշենի տարածքը 44 քառակուսի կիլոմետր է։ 2 տարի առաջ անդրադառնալով անկլավների թեմային, վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսեց դրա փոխանակման մասին, ինչը խնդրի լուծման ամենահեշտ ճանապարհն է, ասաց քարտեզագետը։ Ալիևը հայտարարել է, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, սակայն տարածքի մակերեսի հետ կապված որևէ ստույգ չի հնչեցրել։ Նա ասում է, որ եթե Հայաստանը չի գալիս մանրակրկիտ սահմանագծման ու սահմանազատման, ապա իրենք այն տարածքները, որտեղ կանգնած են ադրբեջանցի զինվորականները, կհամարեն իրենց սահմանները։ Եթե Ալիևը ցանկություն ունի որևէ պայմանագիր կնքել, ապա առաջին հերթին Գալիչյանի պնդման պետք է վերադարձնի 2021 թվականից մինչ օրս Հայաստանից գրաված տարածքները, որոնք կազմեն շուրջ 240 քառակուսի կիլոմետր և հիմնականում ռազմավարական նշանակության բարձունքներ են։